Որ առաջի եկեղեցին, որ կառուցվել է վանքի տարածքում, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին է եղել, որը կառուցվել է, եւ վանքի օծման բացվելու ժամանակ, երբ որ արդեն օծում եղել է, երբ որ այդ ամբողջ թափորը, բազմությունը հավատացյալները դուրս են եկել եկեղեցու տարածք, եկեղեցու բակ եւ տեսել են, որ գլխավերևում երկնքում արծիվներ են իրար հետ խաղում։ Եվ ժողովուրդը բացականչել է «Հաղ արծիվ» կամ «Խաղ արծիվ», եւ գիտեք, որ տավուշյան ենթաբարբառը ղարաբաղյան, արցախյան բարբառի ենթաբարբառն է, եւ տեղացիները մինչեւ այժմ էլ խաղին ասում են հաղ։ Եւ բացականչել են «Հաղ արծիվ, հաղ արծիվ», եւ այդպես հնչյունափոխվելով վանքը իր անունը ստացել է եւ անվանվել է Հաղ Արծին, այսինքն խաղ արծիվ հնչյունափոխվել է, դարձել է Հաղարծին։ Ահա այսպիսի շատ հետաքրքիր եւ գեղեցիկ ավանդազրույց եւ պատմություն կա անվան հետ կապված։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։